Սպերջենի Աստվածաշնչյան ընթերցանություն ամեն երեկո, մարտի 18։ Ինչպես իմ հայրն ինձ սիրեց, ես էլ ձեզ սիրեցի։ Հովհաննես 15-րդ գլուխ, 9-րդ խոսք։ Ինչպես հայրը սիրում է որդուն, այնպես էլ Տեր Հիսուսը սիրում է իր ժողովրդին։ Ինչու՞մն է աստվածային այս սիրո յուրահատկությունը։ Հոր սերը որդու նկատմամբ չունի սկիզբ, եւ Տեր Հիսուսը նույնպիսի սեր է տածում իր անդամների հանդեպ։ Հավիտենական սիրով սիրել եմ քեզ։ Երեմիա 31-րդ գլուխ, 3-րդ խոսք։ Դուք կարող եք հիշատակել մարդկային մտերմության սկիզբը, կարող եք հեշտությամբ գտնել Քրիստոսի հանդեպ ձեր սիրո սկիզբը, սակայն նրա սերը մեր հանդեպ վարար հեղեղ է, որի սկզբնաղբյուրը ծածկված է հավիտենության մեջ։ Հայր Աստծո սերը Տեր Հիսուսի հանդեպ անփոփոխ է։ Ով քրիստոնյա, ընդունիր սա որպես մխիթարություն, որ Հիսուս Քրիստոսի սերը չի փոխվում նրանց նկատմամբ, ովքեր հանգիստ են գտել նրա մեջ։ Գուցե երեկ դու վեր ես ելել Թաբուր սարը եւ ասել. «Նա սիրում է ինձ», իսկ այսօր թեև նվաստացման հովտում ես, բայց նա շարունակում է նույն կերպ սիրել քեզ։ Հերմոնում եւ փոքր սարի վրա դու լսել ես նրա սիրալիր ձայնը, որն այնքան քաղցր է խոսել քեզ հետ, իսկ հիմա գուցե ծովում ես հայտնվել եւ նրա ահեղ ալիքներն ու կոհակներն անցնում են քո վրայով, սակայն նրա սիրտը հավատարիմ է իր որոշմանը։ Հոր սերը որդու նկատմամբ անսպառ է, եւ այդպես էլ Տեր Հիսուսն է սիրում իր ժողովրդին։ Ով Սուրբ, մի վախեցիր կորսվելուց, որովհետեւ նրա սերը քո հանդեպ երբեք չի դադարի։ Վստահ եղիր, որ Քրիստոսը քեզ հետ նույնիսկ գերեզման կգա եւ այնտեղից էլ անձամբ կառաջնորդի քեզ դեպի երկնային սարերը։ Ավելին, հոր սերը որդու հանդեպ անչափելի է եւ որդին էլ նույնպիսի սիրով է լցված իր ընտրյալների հանդեպ։ Քրիստոսի ամբողջ սիրտը նվիրված է իր ժողովրդին, նա մեզ սիրեց եւ իր անձը մեզ համար մատնեց։ Նրա սերն ամեն գիտությունից գերազանց է։ Օ մենք իսկապես սքանչելի փրկիչ ունենք, թանկագին փրկիչ, որի սերը մեր հանդեպ անսկիզբ է, անփոփոխ, անսպառ եւ անչափելի է, ճիշտ ինչպես հոր սերը նրա նկատմամբ։ Այս խոսքերի մեջ բավականաչափ կերակուր կա նրանց համար, ովքեր ի վիճակի են մարսելու դրանք։ Թող Սուրբ Հոգին կշտացնի մեզ դրանց պարարտությամբ։